Մայրս ափսեները լվանալիս երկար էր նայում ջրին։ Ասում էր, երբ մեկը դիպչում է սրտիդ, նա արդեն ուժ ունի։ Հարցը միայն այն է, նա շնչել է ուզում այնտեղ, թե պայթել։ Նա քիչ էր խոսում Աստծո մասին, բայց հաճախ էր նայում վերև։ Ասում էր. երկնքին պետք չէ համոզել, պետք է միայն չփակել աչքերը։ Իսկ հայրս, ով երբեք չէր աղոթել որևէ Աստծու, ծնկի էր եկել միայն մորս առաջ, ասում էր. չի կարելի խոսել կարոտի մասին։ Ասես դա ընդամենը բառ է, որ կարելի է դնել նախադասության մեջ ու փակել վերջակետով։ Կարոտից պետք է մարդու սիրտ պայթի։ Իսկ մենք պայթելու չափ չենք կարոտել իրար։